Մինչ երկրաշարժան Լենինականի ամենագեղեցիկ անկյուններից մեկն էր սա։ Հայտնի Շատերվանը, Պոլիտեխնիկական ինստիտուտի հսկաշենքը, ուսանողական հանրակացարաններ, սրճարաններ, այգիներ, բարեկարգ ճանապարհներ։ Շատերվանից կմախքն է մնացել, Պոլիտեխնիկից ավերակներ։ Այգիները վերածվել են աղբանոցների, ճանապարհներից էլ ոչինչ չի մնացել։ Փոխարեն այստեղ դեռ հարյուրավոր գորշ ու քայքայված տնակներ կան, իրենց գոյությունը մի կերպ քարշ տվող թշվառ բնակիչներով։ Այս տարածքը հիմա նույնիսկ անուն չունի, և եթե անունով կոչելը պարտադիր լիներ, երևի կկոչեին դժողք։ Սա մի տարածք է, որտեղ երկրաշարժից հետո ժամանակը կարծես կանգ է առել։ Պլատակներն ու ավերակները թարմ են ինչպես 88-ի դեկտեմբերի 7-ին, իսկ այդ ավերակներում ավերված ճակատագրերով ապրող մարդիկ ավելի շատ նման են ստվերների։ Այստեղ ոչ ոք ոչ գնում է, ոչ գալիս, բայց եթե պատահական անցորդ մոլորվի ու հայտնվի այստեղ, ապա առաջինը տարածքի բնակիչները ցույց կտան շինարարական տեխնիկումի կիսափլված հանրակացարանի շենքը, որի 4-րդ հարկում արդեն տարիներ շարունակ ուրվականի նման միայնակ մի մարդ է ապրում։ Կիսափլված շենքի կողքի տնակային հանրակացարանից, որին Գյումրիում մոդուլներ են ասում, երկու քույրիկները եկան մեզ դիմավորելու, Անին ու Վերոնիկան, Վիկան։ Հետո միասին գնացինք տնակ, որտեղ մեզ աղջիկների փոքրիկ եղբայրը 8-ամսական Նարեկն ու նրանց ծնողներն էին սպասում։ Ժաննան միանգամից մի տեսակ տխուր դեմք ընդունեց, երբ հասացի, որ տնակ տանող ճանապարհի 4 կողմը միայն ավերակներ են։ Դրա համար էլ երկրաշարժը ոչ մի վարկյան չենք մոռանում, շարունակեց միտքս Ժաննան։ Մառախուղ օր էր, լավ հիշում եմ այդ օրը, աշկիս առաջ շենքերը փլվեցին, մենք մեր դիմաց ավտոտնակներ կային, ընդեղ էինք բախկվել։ Փլվել էր նաև Ժաննայն շենքը, 1988 թվականին Ժաննան ընդամենը 6 տարեկան էր։ Փոքրուց միջև ամուսնանալս ապրել եմ տնակում, ամուսնությունից հետո էլ բախտս չվիճակվեց նորից տնակում, հիմա էլ երեխաներս են պայքարում էս դժվարին պայմաններին։ Մեր խոհանոցն է, էս փոքր սենյակի մեջ, էս փոքր տեղը, համ ճաշ են գեփում, համ ամեն ինչ է, էս մի փոքր տեղը, ամռանը գոնե հելում ենք, դուստ ենք լված կանում, աման լվանում, ձմեռ ընդարապես հնարավոր չէ։ Լույս միշտ կա, հա՞։ Կա, եղել են դեպքեր, որ անջատել են չմուծելու պատճառով, բայց դե համարյատ է կա, որովհետև ինչ լինի չլինի, լույսը առաջնահերթ մուծում եմ, նպաստը երեխաներիս տանում եմ ու լույսն եմ վճարում, թեկուզ լինենք սոված, ամենաառաջնահերթ լույսն եմ վճարում։ Մեր քնելասենյակն է այստեղ, չնայած ընդհանուր մեկ սենյակ է, մենք ենք կիսել, չի կարելի ասել քնելասենյակ, ուղղակի կիսել ենք, բոլորով այստեղ ենք քնում, երեխաներիս արդեն հասուն աղջիկներ են, բայց նույն սենյակում ենք քնում։ Այս բարակ ֆաներկեն է եղել, այս պատի փոխարեն, հնարավոր չէր այդպես գոյատևել, կեսրարս իր միջոցներով, քարերը հավաքելով կամանց-կամանց բերել, շարել է, պատ է սարկել, բայց հիմա էլ խոնավ է, այնտեղի խոնավությունն է ներս գալիս, նույնիսկ այնքան խոնավ է, այս փետը դրել են, որ երեխեն, հա, անգողինը չկպնի, էլ է խոնավանա, մեծ աղջիկը Սանին է այստեղ քնում, միջատները անպարզ է արդեն, չհաշված կռիսները իշկան կան, եթե մեր փիսոն չլինի, երևի մեր տունը կլցվեն արդեն։ Հարում բրնած կռիս չկա։ Էլ իմանայի չէի տապել, ամենօր կատարան դիմածը տեղ։
Խոսքը այն դրան մասին է, որ տանում է տնակային հանրակացարան։ Առաջ Ժաննա ընտանիքը այնտեղ է ապրել, բայց երբ ներսում ամեն ինչ քայքայվել ու վերջնականապես ավիրվել է, դուրս են եկել և կից տարածքի փլատակներից հավաքած քարուտի թեղով իրենց նոր կեցավայրը կառուցել, իսկ հանրակացարանի ներսը մնացել է որպես սանհանգույց ու վառելիքի պահեստարան։ Քանդված տարածք է, մեր տուալետն է այստեղ, անհարմարել է ցույց տալ ուղակի։ Կոյուղի չունենք, ջուր չունենք, ամուսինս էստեղ փորել է, ուղակի այդպես յոլա ենք գնում։ Ընտանիքի միակ կարտոնյալ անդամ, ով չէր օգտվում այս պայմաններից, 8-ամսական Նարեկն էր։ Հենց մայրիկի պատմելու ժամանակ էլ Նարեկը հիշեց իր կարիքների մասին։ Ճիշիկ է ձեր։ Հա՞։ Մաման փոխ է, հա՞, ճիշիկդ։ Նարեկը իր մեծ քույրիկների նման ծնվել է այս տնակում, Անին ու Վիկան հայրիկի ու մայրիկի հետ հավասար հոգ են տանում թե Նարեկի, թե ընդհանրապես ընտանիքի կարիքների մասին։ Աղջիկներն շատ աշխատասեր են, առավոտյան զարթնում են, մինչև դասի գնալը, ծանր դույլերով ջուր են բերում, հետո նոր գնում են դպրոց, ձմռանը ջուրը սառչում է, ահագին հեռու տեղից ենք ջուրը բերում փողոցի այն կողմից։ Ամենաշատը իմ գործը ջուր կրելն է առավոտը, 7-ին նոր տուն կանգ ես ու քույրիկս, ինչ որ հասցնենք կմամային կօգնենք։ Թե ինչու է ջուր բերելու պատասխանատու գործը ավելի շատ հենց Վիկային վստահված բրնցկամարտի ձեռնոցներից պարզ դարձավ, իհարկե ամենաուժեղ ձեռքերը բրնցկամարտիկինն են։ Արմավիրի մարզը եկել էր մեզ մոտ, այդ առաջնությանը առաջի տեղն եմ գրավել, ու շատ ժամանակ եղել է, որ տղաների հետ եմ մրցել։ Տղեկին եք գրել։ Հա, գրել եմ, միշտ համարյա։ Հետո անցավ ֆուտբոլի։ Հա։ Չտեմ հիասթափվել էի, թե որ մրցումներ շատ չէ անի, իմ տարիքային չկար, ինչ-որ ավելի շատ իզուր աներ իմ պարապելես։ Արդեն 3 տարուց ավելի Անին ու Վիկան ֆուտբոլ են պարապում, ավելին հասցրել են 2 անգամ իրենց տարիքային խմբում դառնալ Հայաստանի չեմպիոն։ 3 խաղի են Կիրովականի հետ 2-0 հաղթել ենք, 2 գոլային փոխանցումը ես եմ տվել, իսկ 1 գոլը քույրիկս է խփել։ Ծիվյատ կա։ Աղջիկ ֆուտբոլիստներ գիտես ուժեղ։ Հա, Մարտան։ Մեկը Ալեքս Մորգանը։ Ալ շատ հույսերը սպորտի հետ են, բայց անպայման ուզում եմ, որ մասնագիտություն ունենամ։ Ինչ։ Չեմ որոշել, դեռ ուզում եմ ավագ դպրոց սովորեմ, որ հետո կանորոշեմ, թե ինչ ընտրեմ։ Ինչ ընկերուներդ կանցնես։ Դե չեմ կանջել, որտեղ մեզ մեր վիճակից ամանջեմ գա։ Մենակ են ընկերուներս կանջեմ, որոնք երելի մեր պես անապահով են։ Ապահով տներում, սակայն այսքան շատ պատվոգրեր, գովասանագրեր ու մեդալներ չկան։ Դրանց ամրությունն ու հարգի չափը իր նոր-նոր դուրս եկած ատամներով, բայց տիտղոսակիր մարզկի նման միշտ Նարեկն է ստուգում։ Սիգեն մեդալն է, որը նոր Արմավիրի մարզի ներկայացուցչին հաղթեցի ու առաջի տեղ ես մեդալը ինձ տվեցին։ Այս մեդալը այս տարվա առաջնությանն ենք Հայաստանի չեմպիոն եղել։ Են կոմիներն են, նույնն են ուղակի քուրիկինս են։ Ճիշտ ասած, ես չէի պատկերացնում իմ դերը ֆուտբոլում, բայց հիմա ֆուտբոլը դարձել է առօրյայի մի մաս եւ տանը չենք լինում գրեթե, եւ երբ որ վերադառնում ենք, արդեն Նարեկի աչքերից զգացում է իր կարոտը։ Իմ համար մարդու կարևոր հատկանիշներից է կրթությունը, լինել գրագետ, հայրենասեր։ Հայրենասիրության խորը գիտակցումը ժառանգաբար է փոխանցվել։ Անիի եւ Վերոնիկայի պապիկը ազատամարտիկ է եղել, ջոկատի հրամանատար, արդեն մի քանի տարի է պապիկը չկա, թորնույները նաև հայրիկով են հպարտանում։ Ռազմիկը ապրիլյան քարոլյա պատերազմին Գյումրից մեկնած կամավորականներից էր։ Հանկարծակի եկանք, իմանալով, որ նա պետք է գնա դիշքեր, չթողեցինք, բայց նա չլսեց մեզ եւ գնաց հայրենիքը պաշտպանելու։ Ռազմիկը 90-ականներին էլ էր մեկնել պատերազմ, այն ժամանակ անչափահաս ասեր, դեռ դպրոց են ունիսկ չէր ավարտել, փախել էր տնից ու միայնակ հասել սահման, հորը գտնելու, նպատակին հասել էր։ Դե վաղ ջոկատի հրամանատար էր ինքը, ասին թազա ճուտ ունենք ստե, դե տարիքով փոքրը ես էի էլի մենակ, վլինդաժը ցելա, որ տեսա պապասը, վրե շղայնացավ, դե տունը տեղը տենց թողած էլ է, երկուսով եկել ենք,
Երկու ամիս իրա հետ մնացին կտեի դիրքերը, Արսվաշենի կարեպների վաղթել են։ Ռազմիկը Երևանում է ծնվել, հարմատներով Շիրակցի են։ Հայրը Կամո գյուղից էր տեղափոխվել մայրաքաղաք։ Արցախյան պատերազմից հետո, երբ Ռազմիկն արդեն չափազանց էր, որոշել էին տեղափոխվել Ռուսաստանի Դաշնություն։ Եկան սակայն Գյումրի ազգականների մոտ։ Սկզբում վարձով, հետո տնակում էին ապրում։ Ամուսնացավ, անցավ աշխատանքի, հաց թուղ էր։ Ժամանակի ընթացքում, սակայն, բրոնխների հիվանդություն ձեռք բերեց և աշխատանքը փրում բժիշկները արգելեցին։ Հիմա տաքսի ծառայությունում վարորդ է։ Գյումրիում այս աշխատանքով որական 2000 դրամ եկամուտը լուրջ վաստակի համարվում, բայց ընտանեկան նպաստի հետ 5 հոգու հոգս հոգալ միևնույն է ոչ մի կերպ չի ստացվում։ Լույսի, հացի, մի բաժին ճաշի փող, տնտեսումների հաշվին 1-1 էլ երեխաներին շոր ու կոշիկ։ Մնացած ամեն ինչը մեծ շրայլություն է։ Նույնիսկ Անի և Վիկայի դպրոց կամ մարզումների երկար ու ցեխոտ ճանապարհներով տրանսպորտով գնալ գալը։ Իսկ բնակարանի նույնիսկ մի քիչ ավելի բարեկարգ տնակի հույսեր երբեք չեն եղել։ Ժաննան հայրական տան գրանցումից վաղուց էր դուրս եկել, իսկ Ռազմիկի ընտանիքը Գյումրիում տուն չի ունեցել, հետևաբար նաև որպես անոթևան հաշվառվելու հույսեր չեն եղել։ Մեր տունը մեր 4 պատես է։ Շատ հարցեր կան, ասենք ես ինձ մեղադրել եմ, դիմեթ ոնց որ կռիվ եմ արել, նեղվել եմ, ասենք խիպտ է սպանսնես չեղներ։ Դժվարությունները, սակայն, որևէ կերպ չեն ազդել համուսինների հարաբերությունների վրա։ Միմյանց մասին, թե Ռազմիկը, թե Ժաննան խոսում են հատուկ գորովանքով։ Գործի բնույթով հաջող չէ այնքան գործը, բայց սիրով աշխատող, օրվա հաց վաստակող, երեխաներին նվիրված հանդիպանք, սիրահարվանք, միջև ծնվեցին մեր հրաշք երեխաները։ Ես չեմ պատկերացնում, որ կարող է Ժաննան այդպես էլ եղնի։ Ուտեվ ամեն ինչը տանող, ամեն լեղությունը, ինչ կուզի եղնի։ Շատ հոգատար, մեծ հետ մեծ աեղը, փոքր հետ փոքր, չի ստիպե, որ այս բանը պետք է եղնի, կամ այս բանը չկա։ Ինքը կարող է իրա մեջ ասենք այդ ծանր տալ, նեղվել է, բայց ասենք ցույց չի տվի ինքը։ Ամուսնու հոգսերը չավելացնելով շատ անգամ Ժաննան ինքնուրույն է փորձել ինչ-որ խնդիրների լուծումներ գտնել։ Շանթերուստան կերությանը Ժաննան դիմում էր գրել ապրիլի կեսերին, երբ Ռազմիկը դիրքերում էր։ Ապագայի համար ծրագրերը դիտելիս էր, որ ուզմունքս չկարողացա թաքցնել ու որոշեցի գրել Շանթերուստան կերությանը։ Նրա դիմումը ես վերցրել էի ինձ հետ և հանձնեցի Ժաննային։ Ամուսնուս և 3 անչափահաս երեխաներիս հետ ապրում եմ տնակում, շատ վատ պայմաններում, չունեմ անութևանի կարգավիճակ, ունեմ խելացի երեխաներ, ունեմ 2 դուստր, 15 և 14 ամյա, փոքրս Նարեկը դեռ 2 ամսեկան է, սկեսրայրս ազատամարտիկ էր, ամուսինս չնայած մեր սոցիալապես անապահով վիճակին մեկնել է սահման, այդքան իմ ճակատագրին նման մարդկանց ուրախությունը տեսնելով, չեմ կարող ուզմունքս թաքցնել։ Գիտեմ, շատ մարդկանց եք օգնել իրականացնել իրենց երազանքները։ Ձեզ մի խնդրանք ունեմ, եթե կլինեն բարերար մարդիկ, հիշեք նաև մեզ։ Հիշեցի նաև Ժաննա հենց տնակի ճանապարհը, որով հետ էինք դառնալու, հետո Սև Շատրվանը, հին պոլիտեխնիկի ավերակները, որոնք Ժաննա հենց տնակի պատուհանից միշտ էին երևում, և որոնց չգիտես ինչու կենտրոնացել էր Նարեկի հայացքը, կարծես ինքն էլ էր ինչ-որ բան հիշում։ Տնակից դուրս գալուց, չասած դրանը անկյունում մեծ ծաղկամանների կողքին մի փոքրիկ բույս նկատեցի, թեև այն ոչ մի արտասովոր բան չուներ։ Վերջերս է մեզ ծաղիկը բերել, հույս ունենալով, որ ինչ-որ հաջողություն կբերի մեջ տուն։ Ասում են հաջողության ծաղիկ, չնայած դեռ չի ինքը ծաղկել։ Ժաննա հենց հաջորդ անգամ այցելեցինք ուղիղ մեկ շաբաթից, այս անգամ մեծ խմբով, Հայաստան Համահայկական Հիմնադրամի ներկայացուցիչների հետ։ Ժաննայի խորհրդավոր ծաղիկը այնքան էր տպավորվել ուղեղումս, որ տնակ մտնելուն պես հայացքովը սկսեցի փոքրիկ ծաղկամանը փնտրել։ Ինձ թվում էր, թե հենց այդ օրը պետք է ծաղկեր Ժաննայի երջանկության ծաղիկը։ Կան մարդիկ, ովքեր հետաքրքրվել են կոնկրետ ձեր ընտանիքի պատմությունով և կոնկրետ մի անց կա, որը շատ ուզեց իմանալ ձեր ընտանիքի մասին, շատ տպավորված է
ձեր ընտանիքով եւ դրա համար մի փոքր նվեր է պատրաստել ձեր համար, որ իմ կարծիքով ես պետք է տամ Վիկային, որ տեսնենք ինչ է, հա՞։ Սարսու դա բաց տեսնենք ձեր նոր տան բանալիները։ Շնորհավոր լինի։ Վերջապես մեր երազանքը կկատարվի։ Որ Նարեկը մեծանալուց արդեն չհիշի, որ ստեղ է ծնվել։ Թող Աստված վերջ լինի այս տնակներին, ոչ մեկ չափրի այս պայմաններին, իրոք շատ ահավոր է։ Ժաննայի ընտանիքի ընտրությունը նախորդ բոլոր ընտանիքների համեմատ շատ արագ ստացվեց։ Բանն այն էր, որ նրանց տրվող բնակարանը ի սկզբանե նախատեսված էր այլ ընտանիքի համար, եւ մեր առաջին նկարահանումից ընդամենը օրեր առաջ էր պարզվել, որ այդ ընտանիքը բնակարան արդեն ստացել է մեկ այլ բարեգործական ծրագրով։ Հենց այդ ժամանակ անհրաժեշտություն առաջացավ նոր շահառու գտնել։ Շանթ հեռուստաընկերությանն ու Հայաստան համահայկական հիմնադրամին ուղված մի քանի 100 դիմում նամակներից ընտրվեց Ժաննայի ընտանիքը։ Նորից Ծաղիկը հիշեցի։ Երևի հենց այդ ընտրության օրն էր Ժաննան երջանկության ծաղիկը բերել տնակ։ Միակ բնակիչը տնակի, որ երջանիկ չէր այս ամենից, Կատուն էր։ Երևի հասկացել էր, որ նոր բնակարանում, որտեղ առնետներ չկան, իր կարիքն էլ չի լինի։ Քիչ անց արդեն ռազմիկը նոր բնակարանի դուռներ բացում։ Էս ձեր ճաշասենյակն է, հա՞։ Ոնց է։ Եկեք շարունակենք, տեսնենք էլ ինչ կա այս տանը։ Խաղացինքը դեռ դաղակ է, մեկը ծովը տեսնելու։ Ամենուր այստեղ պետք է լինի։ Շատ լավ։ Ավելի լավ չէ կարող լինի։ Հանգիստ կարող են աղջիկները ինչքան ուզեն ֆուտբոլի տեղը կեղտոտեն ամեն ինչ, որովհետև հա հիմա կարելի է լվալ հանգիստ։ Հարցուկը Ես կոն անծանոթ մարդ է տեսա, ասում ես ինչ է կատարվում։ Լավն է, չէ՞։ Արժանի եք, արժանի եք։ Այս Նարեկի համար դեռ մեծ է, բայց ինքը դեռ այդքան բոյովանալու է, հա։ Այստեղ էլ դուք արդեն պետք է իրար հետ կռիվ անեք, թե ով է վերևը քնելու, ինձ թվում է, որ Վիկան հաղթելու է։ Հա, ես վերևը կուզեմ քնեմ։ Չեմ հակաճառվի իրան։ Դե կապ չունի հոր բաքսյորը, հանգիստ եմ ես։ Հայաստան համահայկական հիմնադրամի եւ Շանթ հեռուստաընկերության միացյալ ջանքերով կազմակերպված մեր Գյումրի հատուկ հեռուստամարաթոնից հետո Սփյուռքի մեր հայրենակիցների հանգանակությունների շնորհիվ Գյումրիում 27-րդ բնակարանը հատկացվեց երկրաշարժից հետո արդեն 28 տարի տնակային ծանր պայմաններում ապրող հերթական ընտանիքին։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր բարերարներին, ովքեր անտարբեր չգտնվեցին մարդկային ցավին եւ օգնեցին։ Ժաննայից ընտանիքին այս երջանկությունը պարգևեց ամերիկահայ մի բարերար։ Բարերարը ցանկություն է հայտնել անանուն մնալ, միգուցե ավելի ուշ ժամանակահատվածում նաև կբացահայտի, թե ինքը ով է, բայց մարդը, որը այցելել է Գյումրի, տեսել է իրավիճակը եւ ինչպես բոլորս
հավատացած է եւ վստահ է, որ անընդունելի է, որ 28 տարի անց մենք ունենանք տնակային տնտեսություններ, որպեսի երիտասարդ հրաշալի ընտանիքներ, այնպիսի ինչպիսի ժամանակի ընտանիքն է, այդպիսի պայմաններում մեծացնեն նոր սերունդը, որ բոլորիս հույսն ու ապագան է։ Ամերիկայի բարերարի նվիրատվությունը, որ Հայաստան համահայկական հիմնադրամի և Շանթ հեռուստաընկերության համատեղ ծրագրով հատկացված 27-րդ բնակարանն էր, հետաքրքիր զուգատիպությամբ նաև համարով էր 27-րդը։ 27-րդ բնակարանով մեր ծրագիրը չի սահմանափակվում, ծրագիրը շարունակական բնույթ է կրում, ընդհանրապես մեր ցանկությունը և Շանթ հեռուստաընկերության հետ միասին մեր առաքելությունը դա առհասարակ տնակային տնտեսությունների վերացումն է և մոռացումը Գյումրիի պատմությունից։ Սրան մասնակցում է և Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի հայ համայնքը և նաև միացել է ծրագրին Գերմանիայի հայ համայնքը, որը մինչ օրս արդեն իսկ 4 ընտանիքի կարողացել է աջակցած լինել և պլանավորում է շարունակել ծրագիրը, հույս ունենք, որ ևս 2 բնակարան իրենց կողմից կկարողանանք ավելացնել այս անընդհատ մեծացող ցանկին և նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխատում ենք թե համայնքի հետ, թե անհատ բարերարների հետ, թե մարդկանց հետ, ովքեր նախկինում աջակցել են ծրագրին և ուզում են անպայման շարունակությունը տեսնել նորանոր հաճելի և երջանկության պահեր։ Այդքան տանջանքից հետո ամենաերջանիկ օրն է։ Շատ շնորհակալ եմ բոլորից, թե Շանթ հեռուստաընկերությունից, թե հիմնադրամից, այսպիսի անակնկալի համար։ Ցանկանում եմ, որ ընդհանրապես տնակներ կմի քաղաքում չեն, դուք բոլորն էլ ունենան իրենց բնակարան, իրենց 4 անկյունը։ Երազանք է միշտ եղե։ Հիմա այդ երազանքը իրականություն դարձավ մեր համար։ Ճիշտ ասած, չէ պատկերացնել, չէ ու չէ հավատալ եւ կմոռանանք այդ պայմանները, այդ ծանր պայմանները, որ մեր ծնունդից սկսած ապրել ենք այդ պայմաններում։ Ճիշտ է, այդ պայմաններում ենք ապրել, բայց եղել են, որ երջանիկ պահեր ունեցել ենք թեկուզ այդտեղ։ Թեկուզ Նարեկիս ծնունդը։ Շնորհավորում եմ, որ ապացուցում բայց Ուզմած մարդն ինձ է բերնի, շատ աջելի տպավորված։ Վերջապես իմ երեխեքս այս մարդավայր կապրեն էլի, լավ կյանքով կապրեն, դա կյանք չէր, որ ընդեղ էին անում։ Հարազատները մնացին նոր տանը, իսկ մեզ բակ դուրս գալուց մի հաճելի նորություն էլ էր սպասում։ Դիմացի մուտքի մոտ մեր նախորդ պատմություններից մեկի հերոսին, Արթուրին նկատեցինք։ Արթուրը սկսել էր շատ ավելի լավ ու արագ քայլել, թեև դեռ ձեռնափայտերով էր։ Մեզ ձեռքով տուն հրավիրեց։ Տանը մեզ Արթուրը էլի նորություն ուներ ասելու, ավելի ճիշտ ցույց տալու։ Հիմա արդեն պրեսիդանտ եմ։ Մոլս ենք շատ դժվար էլ, բալանսերովկա չունեցա մարդու համար։ Հիշեցի, որ Արթուրը խոստացել էր մի տարում մի, իսկ 2 տարում երկրորդ ձեռնափայտն էլ մի կողմ գցել ու քայլել ազատ ու առանց որևէ մեկի օգնության։ Ընդամենը 2 օրից նորից այցելեցինք Ժաննա, հենց նույն օրն էին տեղափոխվել նոր բնակարան։ Երեխաները ասացին, որ դա դժվար չէր, որովհետև տնակից գրեթե ոչինչ չկար բերելու։ 2 օրվա մեջ այնքան բան էր փոխվել, որ թվաց արդեն 2 տարի են այստեղ ապրում, իսկ ամենակարևոր փոփոխությունը քույրիկները ծնողների մոտ էին նկատել։ Ավելի ժպտեր ես ու հանգիստ են դառել։ Այն ժամանակ միշտ խոսակցությունները վերաբերվում էր տան պայմաններին, դժվարություններին, դժվարություններին, իսկ հիմա զգում ենք, որ արդեն դա չէ հիմնական տան խոսակցությունը, ավելի երջանիկ է տունը, ավելի հանգիստ։ Ընկերները թե բարեկամությունն էլ, ամեն մեկը երևի մի 2-3 անգամ զանգում են, որ հավատան ես նորությանը։ Մինչապ իրանք են ուրախացել, որ ասենք վերջապես մեր տունը ամեն ինչ ունեցան։ Կարծես դժոխքից դրախտ եկած եղնենք։
գիտես, որ ճաշես եփում քո խոհանոցն է, քո անգյունն է, ոչ մեկ չի խանգարի քեզ։ Հարմարվել է խոհանոցին։ Շատ։ Տաք ջուրը կա, սառ ջուրը կա, ամեն ինչը տեղը։ Պան սովոր է, ամեն առավոտ ջուր չեն կրե ու պատրաստի շորսած կա։ Գատմինը շատ կարոտենք։ Հարևաններին ասել ենք, որ դեր լինեն հացտան։ Անի ու Վիկայի մարզումների տեղը ֆուտբոլի ակադեմիան նույն թաղամասում է, եւ այլևս ոտքով, ցեխոտ ու քանդված երկար ճանապարհներով գնալ պետք չէ, բայց ամենակարևորը դա չէ։ Նորտան ոչ մի պատուհանից հին պոլիտեխնիկի ավերակները Սև Շատրվանի ու կիսափրված հանակացարանի կմախքը չեն երևում։